Արգիլի բարեկամներ, հրատապ տեղեկատվություն. Շոյգուն հեռանում է պաշտպանության նախարարի պաշտոնից, նրան կփոխարինի հայազգի սպան։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես տեղյակեք, Սերգեյ Շոյգուն համարվում էր Ռուսաստանի ղեկավար Պուտինի մտերիմներից մեկը։ Շոյգուն երկար տարիներ եղել է Ռուսաստանի պաշտպանության նախարարն ու երբեք չի եղել դեպք, որ Պուտինը դժգոհ մնա նրա ծառայությունից, սակայն հաշվի առնելով վերջին դեպքերը, Ռուսաստանի ունեցած հաջողությունները և դժվարությունները Ուկրաինայի դեմ պայքարում, թերևս մտքափոխել է Ռուսաստանի ղեկավարին։ Կա նաև արկած, որ Պուտինը հեռացնելով Շոյգուին, ցանկանում է վերջինիս քավության օղազ դարձնել։ Պուտինը Շոյգուին փոխարինող գտել է մի մարդու, ով մեծ հեղինակություն է վայելում Ռուսաստանի Դաշնության զինված ուժերում։ Սակայն հայազգի հրամանատարի նշանակումը այդ բարձր պաշտոնին իրականում նաև այլ մոտիվացիա ունի։ Բարեկամներ, նշենք, որ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարի հավանական թեկնածուն կարող է լինել հայազգի Անդրանիկ Գասպարյանը։ Նշվում է, որ բացի մեծ հեղինակություն վայելելուց, նա նաև տաղանդավոր զինվորական է ու փայլուն տիրապետում է ռազմարվեստին և նրա հրամանատարությամբ Ռուսաստանի զինված ուժերը շատ արագ առաջխաղացում կունենան։